Բարև ձեզ, այսօր լուծելու ենք 6-րդ դասարանի մաթեմատիկայի հետաքրքիր խնդիր։ Խնդիրը վերցված է հենց 6-րդ դասարանի դասագրքից։ Ինձ այն շատ դուր եկա, որովհետև իմ կարծիքով այս խնդիրը շատ լավ կզարգացնի երեխաների տրամաբանությունը։ Նրանք, ովքեր ցանկանում են փորձել իրենց գիտելիքները, կարող են դադարեցնել տեսանյութի դիտումը, փորձել լուծել այս խնդիրը, հետո տեսնել, ճիշտ են լուծել, թե ոչ։ Լավ, կարդամ խնդիրը. Եթե աշակերտներին բաժանեմ մեկական տետր, ապա 36 տետր կավելանա, իսկ եթե բաժանեն երեքական տետր, ապա 12 տետր կպակասի, քանի աշակերտ էին և քանի տետր կար։ Նախ եկեք այս խնդրից տրամաբանական եզրահանգումներ անենք։ Տեսեք, աշակերտներին բաժանում են մեկական տետր և արդյունքում 36 տետր ավելանում է։ Հիմա, եթե աշակերտներին բաժանեին մեկական տետր և արդյունքում ոչ մի տետր էլ չավելանար, ոչ էլ պակասեր, դա կնշանակեր, որ աշակերտների և տետրերի թիվը իրար հավասար է։ Բայց քանի որ 36 տետր ավելացել է մեկական բաժանելուց հետո, դա նշանակում է, որ տետրերի թիվը աշակերտների թվից 36-ով ավել է։ Սա առաջին տրամաբանական եզրահանգումն է, որ մենք անում ենք կարդալով խնդիրը և վերլուծելով։ Լավ, հիմա եկեք փոփոխականներով նշանակենք, աշակերտների թիվը նշանակենք X-ով։ Հիմա փոփոխականով նշանակենք տետրերի թիվը, քանի որ ասացինք, որ տետրերը 36-ով ավելի էին աշակերտների թվից, մենք կգրենք այսպես. Հիմա խնդիրը լուծելու համար մենք կազմում ենք հավասարում։ Տեսեք, ինչ է ասում հետո։ Եթե բաժանեն երեքական տետր, այսինքն եթե աշակերտներին բաժանեն երեքական տետր, ապա 12 տետր կպակասի։ Հիմա եկեք վերլուծենք, թե սա ինչ է նշանակում, սրանից ինչ եզրահանգում, ինչ հետևություն կարող ենք անել։ Ասում է, եթե աշակերտներին բաժանենք երեքական տետր, այսինքն ամեն աշակերտին տանք 3 տետր, ապա արդյունքում 12 տետր կպակասի։ Հիմա եկեք մտածենք, եթե աշակերտներին բաժանեն երեքական տետր ու ոչ մի տետր չպակասեր, ոչ էլ ավելանար, դա կնշանակեր, որ տետրերը 3 անգամ ավելին են աշակերտների թվից, բայց քանի որ այստեղ 12 տետր պակասում է, դա նշանակում է, որ տետրերը ավել են եռապատիկ հանած 12-ում։ Հուսով եմ հասկացաք։ Հիմա կազմենք հավասարումը։ Իհարկե բարդությունը հենց հավասարումը կազմելու մեջ է։ Գրենք x+36, x+36-ը տետրերի թիվն է։ Արդեն ասացի, որ տետրերի թիվը 3 անգամ հանած 12-ով ավելին է աշակերտների թվից, կամ, ինչպես արդեն ասել ենք, 36 տետրով ավելին է աշակերտների թվից։ Հիմա, ինչ ենք անում, եթե տետրերի թվին գումարում ենք 12-ս, ինչ է ստացվում, եթե գումարենք 12-ս, կստացվի եռապատիկը։ Տետրերի թվին, եթե գումարում ենք 12-ս, արդյունքում այդ թիվը
3 անգամ ավելին կլինի աշակերտների թվից։ Հուսով եմ հասկացաք։ Այսինքն գումար ենք 12 հավասարը 3x։ Հիմա մեզ մնում է ընդամենը լուծել հավասարումը, x-երը տանում ենք ձախ կողմ, թվերը բերում ենք աջ կողմ, ստացվում է մինուս 2x հավասարը մինուս 48, x-երը հավասարը սո մենք գտանք x-ը, x-ը հավասար է 24, քանի որ մենք x-ը նշանակել էինք աշակերտների թիվը, նշանակում է, որ աշակերտների թիվը 24 է, այսինքն կար 24 աշակերտ։ Դե եթե աշակերտների թիվը 24 է և տետրերը 36-ով ավելին էին, տետրերի թիվը կլինի 24-ին գումարած 36, այսինքն 60, այսպիսով աշակերտների թիվը հավասար է 24, իսկ տետրերի թիվն էլ հավասար կլինի 24 գումարած 36 հավասար է 60։ Սպիսով կար 24 աշակերտ և տետրերի թիվը 60 էր, գրենք պատասխանը։ Եթե հավանեցիք խնդիրը, եթե այն ձեզ հետաքրքիր էր, կարող եք լայք դնել, չմոռանաք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, նմանատիպ հետաքրքիր տեսանյութերը բաց չթողնելու համար։ Ստեղծություն, կհանդիպենք։